Շանտաժը հասնում է նրան, որ համանախագահներին ուղղակիորեն ասվում է, ով են նրանք ընդհանրապես, նրանք խանգարում են Ադրբեջանին շնչել զարգանալ, լուծել իր խնդիրները։ Մարսվում է։ Համանախագահները ունեն ցանկություն գնալու իրականացնելու հանդիպում, մերժվում է, մարսվում է։ Եվ այդ իրականության զգացողության կորուստը ուներ ոչ միայն կոմպոնենտ ռազմական, այլ նաև քաղաքական, ամեն ինչ է մարսվում։ Կմարսվի նաև բլիցկրիկը։ Բոլորը հետո կկանգնեն փաստի առաջ, որ կա լրիվ նոր իրողություն, ես գրավել եմ այն, ինչ ուզում էի գրավեի, եւ այլը եւ այլը։ Կարելի է այս դրված թիրախների կամ նպատակների շարքը շարունակել, բայց ինձ թվում է ընդհանուր երևի պատկերացումը, որպես այդպիսին կա։ Հիմա, իբրև թե ռազմական գործողությունները կանգնեցին։ Ինչի եմ օգտագործում իբրև թե եզրույթը, որովհետև արդեն տեղյակ եք երևի, որ նույն այս գիշեր մենք էլի զոհեր ենք։ Եվ կրակելը շարունակվում է, գործողությունները շարունակվում են, եւ այլն եւ այլն։ Ուստի խնդիր համար մեկ, եկեք մի հատ փորձենք իրար հետ հասկանալ, ով էր առաջի հերթին այդ զինադադարի զանգ խփողը, հնարավոր եղանակներ փնտրողը, որ հնարավորինս շուտ գործողությունները կանգ առնեն։ Մենք հիմա դրան ունենում ենք նաև անուղակի ապացույցները, առավել քան վստահ են, որ մոտակա երկու շաբաթվա մեջ կունենանք նաև ուղակի ապացույցները։ Իհարկե Ադրբեջանը։ Ինչի համար, պատճառը շատ պարզ է։ Որ եթե այս ամեն ինչը դադարեր, նա այդ 200-250 մետրն է չունենար, ուրեմն կամ պետք է ինքնասպանը լներ, կամ հանձնվեր սեփական ժողովրդի դատին։ Հաշվի առնելով տված կորուստները, թե մարդկային ուժի, թե զինտեխնիկայի, հաշվի առնելով այսքան տարիներ սեփական հանրության նկատմամբ իրականացված թալանը, եւ եթե արդյունքում որևէ բան չունենա ցույց տալու իր հանրությանը, ուրիշ բան դա կծաղկացնի, կմեծացնի, կջրի, կաճի եւ այլը, բայց եթե ընդհանրապես ոչ մի բան չլինի ցույց տալու հանրությանը, դա բարիս բուն իմաստով քաղաքական եւ ոչ միայն ինքնասպանությունն է։ Եվ հետևաբար հստակ է, որ հայկական կողմը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը իրականացնում է գործողություններ ողջ իրավիճակը վերականգնելու, եւ եթե այդ գործողությունները հաջողում էր, նշեցինք ինչի ա բերում, պետք էր գոնե ինչ-որ մի սանտիմետր արդյունքի վրա հասնել զինադադարին։ Ինչ ցույց տվեց էս ամենը։ Հիմա մի քանի դասերի անդրադառնանք, որը ես կարծում եմ շատ կարևոր է թե հետագա պատկերացնելու, թե հետագայի գործողությունները պլանավորելու տեսակետից։ Խնդիր համար մեկ։ Սրանից հետո, արդեն սրանից հետո, եթե կլինի որևէ անձ, երկիր, կառույց, կազմակերպություն, որ կպատկերացնի, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կամ նրա բնակչությունը կարող է որևէ ուղղահայացի ներքո Ադրբեջանի հետ ապրել, դա պետք է առնվազն դրա համար արդեն կլինիկական հիվանդ լինել։ Ուղղակիորեն։ Երկրորդը, Ադրբեջանը այս բոլոր գործողություններով միջազգային իրավունքի բազմաթիվ նորմերի խախտման է գնացել, եվ այստեղ մենք խնդիր ունենք, այն նույն համախմբվածությամբ, ինչ որ ունեինք պատերազմի օրերին, զբաղվել այդ հետևանքների հարցերով։ Առաջինը, մենք ունեինք ագրեսիան իր ողջ դրսևորումներով, ՄԱԿ-ի կանոնադրական բլոկ էլեմենտ, որը երբևէ, ես ուզում եմ թյուրիմարության մեջ չընգնեք հանկարծ, չի տարածվում միայն ճանաչվածների նկատմամբ, նա տարածվում է նաև չճանաչված միավորների նկատմամբ, ուղակի տարածաշրջանների նկատմամբ եւ այլն եւ այլն։ Իսկ այն ագրեսիայի ողջ բլոկը արտացոլվել է Ադրբեջանի գործողություններում։ Ադրբեջանի գործողություններում առկա են եղել ռազմական հանցագործությունների անխտիր բոլոր տարերը։ Ես չեմ ուզում հիմա մենք անցում կատարենք դեպի այն դաժան տեսարանները Թալիշի հետ կապված,
բայց ես ասում եմ բոլորը շատ լավ պարզ պատկերացնում եք, որ դա ամեն ինչը փաստագրված է եւ դա ռազմական հանցագործությունների ողջ բլոկը իր մեջ պարունակում է եւ ոչ միայն իդեպ Թալիշով։ Հաջորդը Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակ։ Մեկ անգամ եւս աշխարհին ապահովեցին, որ խնդրի որևէ կարգավորում, որևէ առաջընթաց առանց իրենց հնարավոր չի, ուղղակիորեն։ Հիմա սա ինչ ձևով կարտացոլվի ու ոնց կարտացոլվի, այդ բլոկին կանդրադառնանք։ Հաջորդը հումանիտար բոլոր խնդիրներին, քանի որ ամենասկզբում անդրադարձանք, ես հիմա դրանց չեմ անդրադառնում, բայց բնականաբար բոլորդ պատկերացնում եք, որ սա ամենակարևոր էլեմենտն է կամ սեգմենտն է։ Շատ կարևոր հանգամանք եւս։ Նույնպես էս ամեն ինչի արդյունքում։ Միսկի խմբի համանախագահությունը երեք կողմերով, ես կարծում եմ, որ ստացավ բավականին մեծ ապտակ։ Նրանց շահերը պաշտպանելը մեր խնդիրը չի, կարծում եմ այնքան ուժ ունեն, որ իրենք իրենց շահերը կարան պաշտպանեն, բայց ես կարծում եմ, որ հիմա բոլոր մայրաքաղաքներում հստակ պատկերացնում են, որ հետագայում որևէ տարածաշրջանում, աշխարհի որևէ կետում, որևէ կոնֆլիկտի առկայության պարագայում այս երկրներին միջնորդ ընկալելը լինելու է շատ բարդ։ Որովհետև եթե միջնորդները, որոնք ունեն որոշակի պարտավորություններ, կարան ուղակի կողքից նայողի եւ հայտարարություն անողի դերում լինեն ռազմական գործողությունների այս ընթացքի ու զարգացումների հանդեպ, սա ահագին բանախոսում նրանց միջնորդական հնարավորության եւ իմիջի մասին։ Իդեպ, ստեղ բոլոր մյուս երկուսից որոշակի տարբերություն ունի նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ նա ոչ միայն միջնորդ համանախագահներից մեկը, այլև նրա էգիդայի ներքո, նրա իրականացած գործառույթների ներքոյա 94-ից ինադաթարը։ Եվ հետևաբար սա իր հետ բերում է որոշակի պատասխանատվության ավել բլոկ այն մյուս միջնորդների համեմատությամբ։ Տեսեք, ես ուզում եմ միանգամից, որպեսզի հետո սրան չանդրադառնամ, առկա միֆերից մեկին անդրադառնամ։ Եթե գործողությունները ծավալվում են ՀՀ Ադրբեջան սահմաններին, դա տալիս է Ռուսաստանի Դաշնությանը մեր դիմելու դեպքում հնարավորություն դրանց հետ առնչվելու կամ ինչ-որ գործողություններ քայլեր կատարելու, դա մեր դիմելու դեպքում տալիս է ՀԱՊԿ-ին ինչ-որ գործողություններ կատարելու, բայց եթե խոսքը վերաբերվում է սահմաններին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Ադրբեջան, այդ հնարավորությունները չկան, միֆ է։ Այդ հնարավորությունները կան որպես Ռուսաստանի 94-ի միջնորդական առաքելություն իրականացնող եւ զինադադարին բերող, որովհետև եթե ու հարցը ստեղ միայն իրավական չի, հարցը այդ թվում բարոյական է, հարցը քաղաքական է, հարցը իմիջային է, եթե այդ միջամտման եւ կանգնեցնելու հնարավորությունը չկա, ով հետո այդ միջնորդին լուրջ կընդունի։ Սա էական խնդիր է, որը մշտապես պետք է աչքի առաջ ունենալ։ Հաջորդը, այս ամբողջ իրավիճակը հստակորեն ապահովեց, որ արդեն ոչ միայն անտրամաբանական է, այլ հանցավոր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության գրասենյակ չունենալը։ Հանցավոր է սա արդեն։ Եթե դուք հիմնական միջնորդներն եք եւ ամեն ինչը կապվում է ձեզ հետ, ինչպես կարող եք դուք չունենալ ուղղակի ներգրավվածություն, եթե դրա գիտակցելը պակասություն էր անում մինչև ապրիլի 1-ը, հիմա դրա չգիտակցելը, ես նորից եմ կրկնում, դա արդեն հանցավոր անգործության է նմանվելու։ Հաջորդը, մի հատ հիշում ենք բոլորս Մինսկի խմբի միսիա կոչվածը, ոչ միայն համանախագահության, այլ լայն կտրվածքով։ Պատկերացնում ենք, չէ՞, որ Մինսկի խմբի հիմնական առաքելությունը դա նեյտրալ միջնորդական դաշտին առնչվող հարցերն է։ Նստեղից բնականոն հարց. Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական ողջ ներուժով նա պետք է հասնի նրան, որ Թուրքիան Միսկի խմբից դուրս գա։ Որովհետև մենք իդեմս Թուրքիայի տեսանք երկիր, որը ոչ միայն նեյտրալ չէ, այդ բոլորս գիտեինք,
այլ որը նաև պատերազմ հրահրողի եւ պատերազմական գործողությունները շարունակելու, զարգացնելու հրահրողի դերում է հանդես գալիս։ Նրա լինելը Միսկի խմբում որևէ առնչություն չունի Միսկի խմբի առաքելության հետ։ Եվ բնականաբար օր առաջ նա պետք է Միսկի խումբը լքի։ Պարոն Բեկայան։ Եվ վերջապես, անդրադառնալով, ինչ ունեցանք հիմա։ Հիմա եկեք մի հատ իրար այդ պարս հասկանանք, որ մենք հերթական անգամ, սա առաջի անգամը չի, դրա ավելի գլոբալ կտրվածքը եղել է 94-ից ինադատայից անմիջապես հետո, կանգնած ենք հետևյալ հարցադրման առաջ։ Բանակը իր խնդիրը այս պահի դրությամբ լուծել է։ Այս պահի դրությամբ իր խնդիրը պիտի լուծի դիվանագիտությունը։ Եվ եթե նա գոնե համահունչ քայլի բանակի լուծածին, մենք էս ամեն ինչից դուրս կգանք բավական էական առաջխաղացմամբ ընդհանրապես պրոբլեմի համատեքստում։ Եվ եթե դրա համար անհրաժեշտ տա լինելու, որ դիվանագիտությունը չլինի այնքան օրինակելի, ինչքան եղել է միշտ, պետքա չլինի ուրեմն այդքան օրինակելի, ինչքան եղել է միշտ, եթե դրա համար լինելու է կարիք եւ անհրաժեշտություն, որ մենք էլ մեր արսենալի, խոսքը արդեն դիվանագիտական արսենալին ա վերաբերվում, ինչ որ մնացածի աչքերում թվացյալ ապակառուցողական էլեմենտների անդրադառնանք, ուրեմն պիտի անդրադառնանք։ Այսինքն, մենք կանգնած ենք մի հատ հետաքրքիր ճշմարժանի առաջ, որ դիվանագիտությունը պիտի բանակի լուծած խնդիրներից հետ չմնա, եթե փորձեմ այսպես խնդիրը ձևակերպել։ Այս ամենը հնարավոր է, հնարավոր է քրտնաջան աշխատանքի պարագայում։ Հնարավոր է այն դեպքում, երբ որ հանրությունը հիմա լուծի երեք խնդիր միաժամանակ. շարունակի ողջ ծավալով մնալ իր բանակի թիկունքում, որին չեմ կասկածում, սեփական դիվանագիտության առաջ դնի հստակ պահանջներ և նաև ցույց տա, որ կկանգնի նրա թիկունքին։ Բնականաբար, այսինքն սա հարց է, սա հարց է, որը հիմա եթե մենք կարողանում ենք բերել օրակարգ և դրանով շարժվել, ես նորից եմ կրկնում, մենք կունենանք էական արդյունքներ ընդհանրապես կոնֆլիկտի կարգավորման համատեքստում։